Ախորժողին բոլորին շնորհավոր եմ, իրոք շա մեծ ուրախություն է ֆուտբոլիստների, նաև բոլոր մարշակական կազմի համար։ Նախապատրաստական շրջանը գնահատում եմ շատ բավարար, ամենակարևոր հանգամանքներից մեկն է, որ վնասվածներ թութ չենք ունեցել այս ընթացքում, բոլոր տղաները կազմը պատրաստ են առաջնության վերսկսմանը։ Խաղային գրաֆիկը խիտ է, այդ առումով կունենանք խնդիրներ, բայց մենք կփորձենք բոլոր տղաներին տալ խաղաժամանակ, փոխել ֆուտբոլիստներին որոշ, որ կարողանանք հավասարաչափ այդ ուժերը բաշխենք խաղերի մեջ, որ չունենանք խնդիրներ, վնասվածներ եւ այլն։ Մենք հասկացրեցինք մեկ ստուգողական խաղ, ցավոք սրտի, ցանկալի կլիներ գոնե 3 հասկացնել, բայց դա ունի իր պատճառները, քանի որ մեր հիմնական խաղացողների մեծամասնությունը մարզվում էր առաջի թիմին հետ, մենք քանակի խնդիր ունենք, դրա համար չկարողացանք խաղալ պայմանավորը, բայց թեկուզ այդ մեկ խաղով մենք տեսանք թիմի ներուժը, թիմի ինչքանով է պատրաստ մրցաշարին, ինչ խնդիրներ ունեն, ինչի վրա սկսեցինք աշխատել հենց հաջորդ օրվանից, որ լիովին պատրաստ լինենք 31-ի առաջի խաղը։